Սարատովյան ավիաուղիների Ան-148 օդանավը Մոսկվայի Դոմոդեդովո օդանավակայանից օդ է բարձրացել կիրակի ցերեկը 2:20։ Այն կորել է ռադարներից և կործանվել թռիչքից 4 րոպե անց Մոսկվայի մոտ գտնվող բնակավայրերի միջև ընկած տարածքում։ Օդանավում գտնվող բոլոր 65 ուղևորներն ու անձնակազմի 6 անդամները զոհվել են։ Օդանավի կործանման պահը ֆիքսել է տարածքում աշխատող անվտանգության տեսախցիկը։ Զոհերի թվում եղել է 3 երեխա, 17, 13 և 5 տարեկան ու 2 հայ։ Երկրորդ օդաչուն Սերգեյ Ղամբարյանն էր ուղևորներից մեկն էլ Գեղարքունիքի մարզի Վարդենիկ գյուղից էր։ Վարսիկ Սևոյանը 97 թվականից ապրում էր Ռուսաստանում։ Սպեցիալնու բուրտ ՄՇԵՍ Հատուկ օդանավով օրս կուղարկենք հոգեբանների և բժիշկների խումբ։ Մասնագետները զոհերի հարազատներից փորձանմուշներ կվերցնեն գենետիկ փորձաքննության համար։ Մաքսիմ Կոլոմոյցևը պատրաստվում էր մեկնել օրս իր ծննդյան օրը նշելու, մեքենա էր պատվիրել, որ նուշացել էր, ստիպված փոխել էր տոմսը ու հրաշքով փրկվել։ 2 недели назад мне երկու շաբաթ առաջ պարզվեց, որ տեխնիկական պատճառներով մեքենան կհասնի ոչ թե ամսի 10-ին, այլ 20-ին, ստիպված փոխեցի տոմսը։ Վլադիմիր Պուտինը չեղարկել է իր ներպետական այցերը, ողբերգության կապակցությամբ Պուտինին ցավակցել է Հայաստանի նախագահը։ Հայաստանում ցնցված են այդ ողբերգությունից։ Մենք անկեղծորեն կարեկցում ենք եւ կիսում բոլոր այն մարդկանց վիշտը, ովքեր կորցրել են իրենց հարազատներին, մտերիմներին ու բարեկամներին։ Ընդունեք խորին ցավակցություններ ամբողջ հայ ժողովրդից եւ անձամբ ինձնից։ Օդանավի բեկորները գտնվում են 30 հեկտար տարածության վրա, սև արկղերը հայտնաբերվել են, զոհերի ինքնությունը պարզելու աշխատանքը սկսված է, ստեղծվել է օպերատիվ խումբ։ Զոհերի ընտանիքները կստանան 4 միլիոն ռուբլի։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։